Aslan aşkar bare bir yerkir Cerere zıla yerkin kadı magur Kısıklar neren temel ususi Kagnazın haver ansa sana mur İmmazadan kah nail yan guhar Ayşe goverti Մենք բանակի 20-ամյակի շրջանառներում փորձեցինք ստեղծել մի ծրագիր հադուցում վերնագրով, որի շրջանառներում մեր ազատամարտիկներին ուշադրություն վերաբերում ցույց տալ։ Պարկասը դամի մոտը ստացվեց, հիմա մենք այդ փորում ենք։ Ուրեմն հարգաժան Ռոստոմ Հակոբյան, ծույն հավաստագիրը տրվում է ձեզ Արցախյան պատերազմի մասնակցելու հայրենիքի հողն ազատագրելու համար։ Հադուցում Արցախի շրջանառներում ձեզ նվիրվում է, տրամադրում է 7 օրյա անվճար ուղեգիր ամրանը սերտորին հանգստանալու համար։ Շնորհավորում ենք ձեզ, շնորհավորում ենք ձեզ, շնորհավորում ենք ձեզ, մեզապես ես շատ-շատ շնորհակալ եմ, որ մեզի անտեղ չեն ենի, որովհետև եմ այդտեղ մեզի կգնահատեն։ Շնորհակալություն ենեմ Հայոգնում, Սոկրատ Եվլագյանին, շատ մենց պատիվ ու հարկանք էր մեզի մար, բոլոր ծառայողներին առողջություն, երկար կյանք, ողջ առողջ վերադառնան իրանց ընտանիքներին, իրանց օջախներին, իրանց հարիներին ու մարիներին, Աստված տա խաղաղություն եղնի աշխարհին, մենք սպես էլ դաժան օրը չտեսնենք, թող միշտ խաղաղություն եղնի, թեգուս որ Աստված ոչինչ, ես չեմ ցանկանում պատերազմ եղնի, էլի մենք մեր դոշը դեմք ունենք մեր ջահելության համար, մեր քույրերի, մեր եղբայրների, մեր երեխեքի համար, էլի մենք միշտ պատրաստ ենք հայրենիքի համար։ Բոլորս պատրաստ ենք, չնայած երբերին և վիճակին, բայց ազատամարտիկների համար ինչ-որ չնչին բանով կոնե օգտակար եղնինք, չնայած ասու կամքով դա Աստված դա երբին պատերազմ չեղնի, նմանատիպ բաներ չեղնի, ինչ-որ աղետներ կամ բաներ, բայց ինչևից էլի մենք ինչով կրնանք կաջակցենք մեր ազատամարտիկներին, մենք քադուցենք մեր ազատամարտիկներին, իսկ իմ կողմից էլ ոչ են անում բոլոր գործարարներին, բոլոր այն մարդկանց, ով որ տեսել է ու ապրում է երկրի ցավով ու տարդով, ինչ որ չափով իրենց լման ներդնեն մեր ազատամարտիկներին իրենց համար։